Մի րոպե մի բան ասեմ, եկել եմ բարեկամներիցս մեկի համար նվեր առնեմ։ Այսինքն, կարելի ասել ինքս ինձ համար։ Համենայն թե չասեք, որ չհասկացաք։ Դու նվիրում ես բարեկամիդ, բարեկամդ իր բարեկամին, նա իր հերթին իր բարեկամին, դե մենք էլ մի բուռ ազգ, այդ նվերը պտտվում, պտտվում, մի օր էլ հոպ, գալիս վերադառնում է քեզ։ Բումերանգ ա էլի։ Եթե նկատել եք, երկու տեսակի նվեր կա։ Մեկը, որ ամոթ չի նվիրել, մյուսը, որ ափսոս չի նվիրել։ Բայց երկու պարագայում էլ իմ գործը նվիրելն է։ Իսկ թե այդ նվերի հետ դու ինչ կանես, այդ արդեն քո խնդիրն է։ Բայց ամենաբարդը կնոջ համար նվեր ընտրելը։ Նախ հեռախոս, հետո նույն հեռախոսի մի տառ ավել, մի սանտիմետր պակաս, բայց երկու անգամ ավելի թանկ մոդելը, հետո այսինչի ամառ, ձմեռ, գիշեր, ցերեկ կոլեկցիան, որից հետո պարզվում է, որ կինդ միևնույն է, հագնելու բան չունի։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այնուամենայնիվ ամենամեծ ու թանկ նվերը մնում է կյանքը։ Պարզապես մի պարադոքս կա։ Շատ հաճախ չգիտես, թե փխրուն նվերը ոնց օգտագործես։